Ողջույն, այս հոլովակը նույնպես նախորդի շարունակությունն է։ Գրեթե բոլոր կարգախոսները և գովազդները ուղղված են նրան, որ մենք անպայման պիտի վայելենք կյանքը։ Հետաքրքրականն այն է, որ նույն կարգախոսները միաժամանակ հորդորում են մեզ փորձել ավելի շատ, անել ամեն ինչ, հասցնել ավելի շատ և լինել ալիքի կատարին։ Բայց ինչպե՞ս հասցնել ամեն ինչ և վայելել կյանքը։ Ամեն ինչ հասցնելը տանում է դեպի գործողությունների ավտոմատ կատարելը, այսինքն մեխանիկորեն, անջատված և ամենակարևորը՝ արագ։ Ամեն ինչը արագ, քայլել արագ, գործել արագ, վայելել հանգիստը արագ։ Այդ խելագար մղումը, տանելով մեզ դեպի վազքը, կենտրոնացնում է արդյունքները արագ քաղելու վրա, ընթացքի համը, ընթացքը վայելելու փոխարեն։ Բայց չէ՞ որ ինքը կյանքը ընթացք է։ Ուրեմն ե՞րբ և ինչպե՞ս հասցնենք զգալ կյանքի համը, վայելել նրան։ Ստացվում է, որ մենք ձգտում ենք նրան, ինչը միայն հեռացնում է մեզ նպատակից։ Ու ջանքը չենք խնայում դրա համար։ Աղվեսի նման, երբ փորձում է բռնել իր պոչը։ Շարունակությունը հաջորդ հոլովակում։